Շահիր 150 միլիոն դրամի քո մասնաբաժինը։ Մանրամասները vivaro.bet.am կայքում։ Վարչար Մազդանով նասեց հապկի գլխավոր քարտուղարի պաշտոնը կորցնում ենք, դրա համար սկսել եք հերթական սերիան ձերբակալություններ։ Ես մածին ինչ կասեք։ Ես Էդվարդ Շարմազանովին ուզում եմ ընդամենը մի բան հորդորել, որ ինքը կոռեկտ մնա, որովհետև եթե ինքը շարունակի նույն ոճով անցնի կոռեկտության սահմանները, համապատասխան պատասխան կստանա անձամբ ինձնից։ Համապատասխան պատասխան կստանա։ Իր ոճաբանությանը։ Ես իրան կոչ եմ անում կոռեկտ մնալ Հայաստանի Հանրապետության վարչապետի հասցեին եւ ոճը փոխի խոսելուց Հայաստանի Հանրապետության վարչապետի մասին։ Ես չգիտեմ սա ինչ է։ Ես ուղղակի հորդորում եմ։ Սիմոնյան, նաեւ այսօրին հանրապետականները քննադատում են Միքայելին, պնդելով, որ ամբողջ նախընտրական քարոզարշավը ըստեյության միայն իրենց քննադատելու վրա է ուղված, եւ Նիկոլ Փաշինյանը տնտեսական կամ այլ նաեւ ծրագրերի հաչի առնադառնում։ Ինչ կասեք այս մասին։ Ես նաեւ գիտեմ հանրապետականներ, որոնք ասում են, որ դրանով ինքը օգնում է իրենց։ Ես նույնիսկ գիտեմ ուրիշ ուժերի ներկայացուցիչ, որ ասում են, որ հանրապետականին մենք օգնում ենք։ Հենց իրենք կողմնորոշվեն, թե ինչով է դա պայմանավորված, ես կպատասխանեմ այդ հարցին։ Իսկ ընդհանուր առմամբ կարող եմ ասել մի բան. Նորմալ է եւ տրամաբանական է, երբ որ 25 տարվա ընթացքում իրենք երկիրը ղեկավարել են, հա, ու այսօր մենք ամեն օրինակ այսօր հավաքվել ենք իրենց հերթական падգամավորի հետ կապված կոռուպցիոն գործով, նորմալ է, որ այդ քննադատությունը հնչում է այդ ուղությամբ։ Վստահ եմ, որ ընտրությունից հետո այդ քննադատությունը հանրապետականի վերաբերյալ կքչանա, որովհետև նաև վստահ եմ, որ հանրապետական այլևս ներկայացված չի լինելու Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում, քանզի Հայաստանի Հանրապետության ժողովուրդը նման սխալ ըստ իս այլևս չի գործի։